Այս տանը ապրել են Հարություն և Արմինե Կալենցները։ Երբ 1946 թվականին Բեյրութից հայրենադարձվել են, որոշել են Երևանում սեփական տունը կառուցել։ Իսկ այսօր այս թաղամասն ու փողոցը այդպես էլ հայտնի է Կալենցների տնով, որ այսօր նաև թանգարան է։ Հարություն Կալենցը դժվար կյանք է ապրել։ 1915 թվականին նա 5 տարեկան էր, երբ ընտանիքը գաղթի ճանապարհն է բռնել ու հայտնվել օտարության մեջ։ Սակայն իր արվեստը պիտի նրան ճանաչում բերեր։ Նա այն եզակի նկարիչներից էր, ով փառք ու պատիվ է վայելել կենդանության օրոք։ Սկզբից նրա ոճը չէր ընդունվում և չէր ընկալվում, որովհետև եզակի էր, չկրկնվող։ Իսկ հետո հայ նկարչության մեջ նա դարձավ Հարություն Կալենց, ով նկարչության մեջ իր դպրոցներ ներկայացնում։ Ինքը դուրս եկած էր բոլոր օֆիցիալ արվեստի տարածքներից, այսինքն Նկարիչների միություն, Մշակույթի նախարարություն և այլն, այդ բոլոր տարածքները իր համար փակ են, չսկսեց ստեղծագործել, որպեսզի ընդունելի լինի այս տարածքում կամ այն տարածքում, կամ Սիրուն լինի, կամ Գեղեցիկ լինի, Կալենցը մնաց իրադիրքում, Կալենցը մնաց Հարություն Կալենց։ Ասում են, նրա նկարչությունը վարակիչ էր, ով տեսնում էր Հարություն Կալենցին աշխատելիս, հնարավոր չէր չսիրահարվել, չհիանալ ու չտպավորվել։ Հենց այդ հիացմունքն ու ակնածանքներ պատճառը, որ տարիներ առաջ միավորեց Հարություն և Արմինե Կալենցներին։ Եվ Կալենցը երջանիկ էր դրանով, իհարկե, որ ինքը հանդիպեց նաև Արմինե Կալենցին, բայց արվեստի առումով այդ երկու հոգին ես կարծում եմ շատ մեծ դեր խաղացին Կալենցի կայացման մեջ, որտեղ Արմինեն էր նկարում, բացի դրանից իհարկե Արմինեն 10 տարեկանից փոքր էր և Արմինեն 18 տարեկանում եկել էր Բեյրութ և փնտրում էր Կալենցին, գտավ իր արվեստանոցը և խնդրեց լինել իր ուսանողը։ Ինքը եղավ միշտ Կալենցի կողք և ահավոր սիրում էր Կալենցին։ Հարություն և Արմինե Կալենցները այս տունը սարքեցին, բայց նրանց կենդանության օրոք տունը միայն բնակարան էր։ Սարո Կալենցը, ով ծնողների ժառանգել էր նկարչի շնորն ու տաղանդը, հասցրեց ոչ միայն եզակի նմուշներ թողնել հայ նկարչության մեջ, ավելի շատ որպես սյուրռեալիստ, այլև հասցրեց իր որդիական պարտքը կատարել։ Ծնողական տունը 2010 թվականին վերածեց Հարություն և Արմինե Կալենցների տուն թանգարանի, որտեղ յուրաքանչյուրն իր անվանական սրահն ունի։ Բացի դրանից, որ որդեական պարտք էր, այո, դա նաև արվեստագետի պարտք էր, որտեղ Սարոն նկարիչ էր, իրենք միշտ զրուցում են Արմինեի հետ, արդյոք ինչպիսի պետք է լինի այն տարածքը, որտեղ կներկայացվի և Հարություն Կալենցի ստեղծագործությունները և Արմինե Կալենցի ստեղծագործությունները։ Այսօր Հարություն և Արմինե Կալենցների աշխատանքների կողքին ներկայացված է նաև իրենց որդու Սարո Կալենցի կտավները։ Ձեռագրերը չափազանց տարբեր լինելով հանդերձ, Սարո Կալենցի աշխատանքները իրենց ներդաշնակ տեղն են գտել ծնողների արվեստի կողքին։ Երբ որ իրեն ասում էին Սարո, բա քո արվեստը, քո արվեստանոցը, ինքը միշտ ասում էր, այս թանգարանը իմ ամենամեծ ստեղծագործությունն է։ Ինձ թվում է, ոչ միայն ես ու Արմինեն պատրաստ չէինք, այն ինչ որ կատարվեց 17 թվականին, պատրաստ չէին շատ-շատ մարդիկ Երևանում, այդպես 15 րոպեում ասել ստեցություն։ Ես շատ եմ սիրում իմ ապրած կյանքս, որտեղ ես շատ լի կյանք եմ ապրել, շատ, ես տունը միշտ եղել է և տեղացի, և օտար, շատ հետաքրքիր մարդկանց հավաքատեղ է, և հիմա էլ է տրադիցիան մեր տանը կա։ Այսօր անկախ ամեն ինչից Կալենցների տանը տոն է, և կյանքը շարունակվում է, և այսօր ոչ միայն Հարություն Կալենցի, այլև թորնուհու փոքր Արմինե Կալենցի ծննդյան օրն է։ Մի քանի տարի առաջ, որ մաման ու պապան գնացին եկեղեցի, ճշտեցին զատիկը այդ ժամանակ որ օրն էր ու պարզվեց, որ ապրիլի 10-ին է,
Հիմա համ ապրիլի 11-ն ենք նշում իրացնունդը, համ էլ Զատիկի օրվան տանում ենք փոքրիկ ներկած ձու իր գերեզմանին եւ տենց պապայի հետ միշտ այդ օրերը գնում ենք իր մոտ։ Եվ նաեւ իմ ծննդյան օրն է արդեն եղել։ Արդեն համընկել է եւ շատ ուրախ եմ ես դրա համար, ոնց որ համ պապիկի, համ իմ ծնունդը նույն օրն է։ Պապան ասում էր, դու ինչ ուզում ես կարաս դառնաս, ես չեմ ստիպում, որ դու նկարիչ դառնաս եւ շարունակես այս նկարչությունը, բայց ես ոնց որ հոգով հենց ոնց որ նկարիչ եմ եւ պապան ուղղակի երբ որ պետք էր դասեր տալի, ինչ ճիշտ է, ինչ սխալ է, ինչա պետք անել, մենակ դրանք, բայց ես մենակ սիրում եմ այդ նկարելը ու պապան միշտ օգնում էր։ Այսօր Կալենցների նկարչական ավանդույթներն արդեն շարունակող կա։ Օրերս կայացավ Արմինե Կալենց կրտսերի առաջին ցուցահանդեսը Իգիթյան կենտրոնում։ Արմինեն ուզեց շնորհակալություն ասել հայրիկին, որ այսքան 12 տարի, այսքան երջանիկ միասին ստեղծագործել են եւ ինքը դա ուզում ա ցույց տալ։